Good TV Armenian ներկայացնում է։ Հունվարի 29-ին Ժնևում հանդիպեցին Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները։ Հանդիպումը շարունակվեց նաեւ այսօր։ Նախորդային երկու արտգործնախարարների հանդիպումը տևել է 7 ժամ, որը Հայաստանում ոմանց մոտ դավադրապաշտական տեսությունների տեղիք տվեց։ Ինչ գործոններով են պայմանավորված հանդիպման նման տևողությունը, այն դեպքում, երբ համաձայն պաշտոնական վարկածի սեղանին փաստաթուղթ չկա։ Առաջին լրատվականի հարցին քաղաքագետ, գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանը պատասխանեց. Այո, ինձ մոտ էլ առաջանում են հարցեր. Ինչ է նշանակում 7 ժամ։ Ես կողմնակից եմ, որ քննարկումներ, հանդիպումներ լինեն ադրբեջանական կողմի հետ։ Դա համարում եմ ճիշտ, քանի որ այլընտրանքը դա պատերազմ է կամ լարվածության մեծացումը։ Եթե չեմ սխալվում, անցած տարի Ժնևում 3-5-4 ժամ տևեց։ Ես կարծում եմ, որպեսզի Հայաստանում չուժեղանան այդ դավադրության կողմնակիցների դիրքերը, վերադառնալուց հետո արտգործնախարարը պետք է անպայման կամ պրեսկոնֆերանս անցկացնի կամ արտգործնախարարությունը հայտարարություն տարածի։ Ոչ ոք չի էլ ասում, որ պետք է բոլոր փակագծերը բացել։ Դա անիմաստ է։ Ինձ համար հիմա կարևոր է, թե հայկական կողմը ինչ էր ուզում, ինչու համաձայնվեց այդքան երկար քննարկել։ Ես բավարարված կլինեմ, եթե լսեմ բացատրություն։ Ամեն դեպքում իշխանությունը հասարակությանը որոշակի ինֆորմացիա պետք է տա։ Վարչապետ Փաշինյանն իր վերջին մեծ ասուլիսի ժամանակ նշեց, որ հայկական կողմի գլխավոր նպատակը մադրիդյան սկզբունքներից դուրս գալն է։ Ինչպես կմեկնաբանեք։ Առաջին լրատվականի հարցին Ստեփան Գրիգորյանը պատասխանեց. Ես չեմ բացառում։ Այդ քայլերը ես տեսնում եմ վարչապետի մոտ։ Ի վերջո, վարչապետի այդ ձգտումը տետա-տետ խոսել Ալիևի հետ, փորձել շեշտը դնել Մինսկի համանախագահների միջնորդության վրա։ Սակայն պարզ է, որ ադրբեջանցիները կփորձեն իրենց օրակարգը փաթաթել, եւ այստեղ մրցակցություն է գնում։ info.arm.com-ը գրում է. Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եթե Հայաստանում հեղափոխություն չլիներ, հանձնած կլինեին ոչ միայն բուֆերային գոտիները, այլև Արցախը, Սամվել Բաբայան։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը Արցախում կայանալիք նախագահական ընտրությունների վերաբերյալ հայտարարություն է տարածել, առաջարկելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հանգուցալուծում։ Ստորև ներկայացնում ենք հայտարարության տեքստը։ Հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ նախկին իշխանություններից ստացած ժառանգության մասին ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարության շուրջը։ Վերջապես, պետության ղեկավարի Հայաստանի անունից գլխավոր բանակցողի շուրթերից հնչեց, որ բանակցությունների հիմքում ընկած է ազատագրված տարածքների հանձնումը և որ նախորդ երեք նախագահները բանակցություններ են վարել հենց այս համատեքստում։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եթե Հայաստանում հեղափոխություն չլիներ, հանձնած կլինեին ոչ միայն բուֆերային գոտիները, այլև Արցախը։ Շնորհիվ Թավշյա հեղափոխության եւ Նիկոլ Փաշինյանի խափանվեցին մադրիդյան սկզբունքների հիման վրա Սերժ Սարգսյանի վարած բանակցությունները եւ ընդհատվեց հողերի հանձնման գործընթացը։ Բանակցային գործընթացը այնուամենայնիվ վերականգնվեց կրկին մադրիդյան սկզբունքների շրջանակներում, որի մասին ՀՀ վարչապետը հնչեցրել էր Ստեփանակերտում կայացած ԱՀ եւ ՀՀ համատեղ անվտանգության խորհրդի նիստում։ Այսինքն, հայկական կողմից այսօր պահանջվում է նույնը, ինչ Սերժի օրոք, այն է հրաժարում ազատագրված տարածքներից եւ ադրբեջանցի փախստականների վերադարձ։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը հայտնվել է փակուղում։ Եթե նա բանակցային գործընթացը շարունակի ժառանգություն ստացած կետից, ստիպված կլինի ստորագրել հողերը հանձնելու պայմանի տակ։ Մյուս կողմից, եթե հրաժարվի բանակցային գործընթացից, կնշանակի, որ հրաժարվում է հողերը հանձնելու մասին Ադրբեջանի հետ ունեցած նախորդ իշխանությունների պայմանավորվածությունից, ինչն էլ կհանգեցնի պատերազմի։ Թե առաջին, թե երկրորդ սցենարը անընդունելի է համայն հայության եւ հատկապես արցախցիների համար։ Այնինչ Արցախի ներկայիս իշխանությունների հետ անվտանգության խորհրդի նիստերի միակ արդյունքը դարձավ մադրիդյան փաստաթղթի տար ընթերցումների տեղիք տվող ձևակերպումների հստակեցման ՀՀ վարչապետի առաջարկը։ Այլ սկզբունքների եւ կետերի հետ կողմերը որքան էլ տարօրինակ է, համաձայնել են։
թե ինչպես կարելի է համաձայնել Մադրիդյան սկզբունքների հետ, որոնց հիմքում հողերի հանձնումն է, ապա հայտարարել, որ անընդունելի է նույնիսկ մի թիզ հող զիջելը, հավանաբար արժե հարցնել հենց հայտարարողներից, Արցախի նախագահի թեկնածուներից։ Իսկ ՀՀ վարչապետին շնչակտուր տված պատասխանների ֆլեշմոբը տպագրող լրագրողներին խորհուրդ կտայի հրապարակումներից առաջ ճշտել, թե ինչ պաշտոն է զբաղեցրել այդ հայրենասերների յուրաքանչյուրը նախորդ իշխանությունների կողմից ակտիվ բանակցությունների շրջանում։ Եթե դուք, հարգելի լրագրողներ, դա անեիք, ապա կտեսնեիք, որ Արցախի նախագահի ներկայիս թեկնածուները 2016 թվականի ամռանը այս հանցավոր բանակցությունների ամենաթեժ շրջանում նույն հանցավոր իշխանական վերնախավում էին, ընդ որում առաջին շարքերում։ Եթե դուք իսկապես արմատական դիրքորոշում ունեք հողերի հանձնման հարցի վերաբերյալ, ապա ինչու ձեզանից և ոչ մեկը մինչև իշխանափոխությունը չի արտահայտվել զիջումների, դավադիր բանակցությունների և Մադրիդյան սկզբունքների դեմ։ Ինչու դուք էլ ինչպես չեք պայքարել, բանտ նստել, ինչու հացադուլ չեք հայտարարել, ինչու ապրիլյան դեպքերի կանխատեսումով բաց նամակներ չեք գրել, հարցազրույցներ չեք տվել, չեք ահազանգել հասարակությանը և բացահայտել իրավիճակի լրջությունը։ Եվ դուք եք այսօր հայտարարում, որ ստանձնում եք Արցախի ապագայի պատասխանատվությունը։ Պարոն այկ թեկնածուներ, նախ պատասխան տվեք նախկինում ձեզ վստահված պատասխանատվության համար։ Ես ձեզ հետ խոսում եմ առանց վարձու զլմների և ֆեյքերի բանակի։ Ես ի տարբերություն ձեզ հարցեր եմ տալիս առանց այլոց թիկունքում թաքնվելու։ Պատասխանեք ազնվորեն, ինչու եք լռել, երբ ձեր աչքի առջև և ձեր լուր համաձայնությամբ վճռվում էր իմ ժողովրդի և իմ զինվորի արյան գնով ազատագրված հողերի հարցը։ Ինչու եք լռել, երբ նախկին իշխանությունները սկուտեղի վրա Արցախը մատուցում էին Ադրբեջանին 5 միլիարդ դոլարի դիմաց։ Համոզված եմ, որ ՀՀ նոր իշխանությունը շուտով բարձրաձայնելու է կուլիսային բանակցությունների այդ և այլ մանրամասներ։ Այսօր մենք պակաս ծանր կացության մեջ չենք, քան 1992 թվականին, երբ Ադրբեջանը զավթել էր Ղարաբաղի գրեթե կեսը և պատրաստվում էր գրավել Ստեփանակերտը։ Եթե այն ժամանակ դա տեղի էր ունենում ռազմական գործողություններով, ապա այժմ պարզապես գրչի մի հատվածով։ Այն, որ Ադրբեջանն է այսօր թելադրում բանակցային պայմաններ Հայաստանի նախկին, ինչպես նաև Արցախի նախկին ու ներկայ իշխանությունների մեղքն է։ Այն, որ հայկական կողմը ստիպված է խաղաղություն կորզել հողերի դիմաց, հետևանքն է նրանց անգործության, ովքեր այսօր փորձում են ամեն գնով պահել իշխանությունը։ Նրանց, ովքեր հզոր տնտեսություն և պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու փոխարեն զբաղվել են հարստություն դիզելով։ Ժամանակն է վերջապես հասկանալ, որ Ադրբեջանը կհրաժարվի հողերը վերադարձնելու մտքից միայն մի դեպքում, երբ համոզված լինի, որ չի հաղթի պատերազմում, երբ մեր բանակի հզորությունը անառարկելի իրողություն կլինի։ Միայն հզոր պետությամբ, սոցիալապես ապահով բնակչությամբ և մարտունակ բանակով կկարողանանք ստիպել հաշվի նստել մեր շահերի հետ և բանակցել հավասարը հավասարի պես։ Որպեսզի չխոչընդոտեմ հողերի հանձնման ծրագիրը, նախկին իշխանությունները ավելի քան 20 տարի փորձում էին հեռացնել ինձ քաղաքական դաշտից, սակայն այսօր ես Արցախում եմ, իմ ժողովրդի կողքին։ Եվ եթե դատարանը արդար վճիռ չկայացնի, չվերականգնվեն նախագահի թեկնածու առաջադրվելու իմ իրավունքները, մենք առաջադրենք մեր թեկնածուին։ Այդ դեպքում միասնական հայրենիք կուսակցության փետրվարի 9-ի արտահերթ համագումարում կհայտարարվի նախագահի նոր թեկնածուի մասին, ով կիրականացնի մեր կուսակցական ծրագիրը Արցախի սահմանների անվտանգության ապահովում, հայրենադարձության արդյունավետ մեխանիզմների ներդնում, կարճ ժամանակում Արցախի ռազմական և տնտեսական հզորության վերականգնում, եթե այսօր մենք չհամախմբվենք այս նպատակների շուրջ, համարեք, որ կորցրել ենք Արցախը։ Հարգելի հայրենակիցներ, իմ սիրելի արցախցիներ, կոչ եմ անում սթափ տրամաբանությամբ նայել իրականության աչքերին և գիտակցաբար մոտենալ այս ճակատագրական իրադարձություններին։ Դուք ընտրություն եք կատարում ոչ թե բարեկեցության տարբեր մոդելների, այլ Արցախի լինել չլինելու, այս հողի վրա մեր երեխաների ապրել չապրելու միջև։ Մեր հայրենիքում ապրելու իրավունքը մենք նվաճել ենք արյամբ։ Իսկ այսօր մեզ, այս հողի վրա ապրողներին և այս հողի համար նահատակվածներին կարող են վաճառել։ Հողերի հանձնման կամ պատերազմի վտանգն ավելի քան երբևէ արդիական է։ Ուստի, կոչ եմ անում ամենայն պատասխանատվությամբ մոտենալ սեփական ընտրությանը։ Սխալ ուղղելու հնարավորություն այլևս չի լինի։ Այն տրված է միայն հիմա, քանի դեռ մենք կարող ենք մեր ճակատագրի կերտողները լինել։
Արտակ Գալասյանը Facebook-յան իր էջում գրում է. Բավական է սեփական վախը եւ անձեռահասությունը քողարկել օրինապաշտության շղաշի տակ։ Համացանցում երկու օր է տարածվում է ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի թմրամոլ լինելու եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի դստեր ամսական 3 կիլոգրամ սև խավարը օգտագործելու մասին լուրը։ Ընդ որում լուրը անհայտ աղբյուրից չէ, լուրի հեղինակ այդ մասին հայտարարել է հեռուստատեսությամբ եւ հրապարակում կատարել Facebook-յան իր էջում։ Երկու օր է հայրենի իրավապահները լռում են։ Ես ամենևին կոչ չեմ անում, որ սկսվեն ռեպրեսիաների հայտարարության հեղինակի նկատմամբ, բայց կոչ եմ անում, որ երկրում իրավապահները աշխատեն եւ պաշտպանեն օրինականությունը։ Այսպես, քրեական դատավարության օրենսգրքի 173-րդ հոդվածով սահմանվում է, որ հանցագործյան մասին հաղորդում են համարվում նաեւ լրատվամիջոցով կատարված այն հրապարակումները, որոնց մեջ առերևույթ առկա է հանցագործության հատկանիշներ։ Հայտարարություն տված անձը ազգային ժողովի նախագահին մեղադրել է թմրանյութեր օգտագործելու մեջ։ Տվյալ դեպքում առերևույթ առկա է քրեական օրենսգրքի 260-րդ հոդվածի հանցակազմ, այն է՝ թմրամիջոցների կամ հոգեմետ հոգեներգործուն նյութերի ապօրինի շրջանառությունն առանց իրացնելու նպատակի։ Մյուս դեպքում հայտարարություն տարածող անձը մեղադրում է Հայաստանի վարչապետի պաշտոնական դիրքը չարաշահելու մեջ։ Հայաստանի քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածը, որը արտահայտվել է 300 000 Հայաստանի Հանրապետության դրամը գերազանցող գնումները տևական ժամանակ կանխիկ կատարելու, պետական միջոցները անձնական շահերի համար օգտագործելու իր անվտանգության ծառայության աշխատակիցներին իր և իրենց լիազորություններից դուրս ցուցումներ տալով։ Երկու դեպքում էլ իրավապահները պարտավոր են փաստի հիման վրա հարուցել քրեական գործ, որպես վկա կանչել հայտարարություն տվող անձին եւ նրանից պահանջել իր տեղեկությունը հաստատող փաստեր։ Եթե հայտարարություն տվող անձը հրաժարվի ցուցմունք տալուց, ապա նրան առարկում առկա կլինի քրեական օրենսգրքի 330-րդ հոդվածի վկայի կամ տուժողի կողմից ցուցմունք տալուց հրաժարվելը հոդվածը նախատեսված հանցակազմը։ Եթե հայտարարություն տվող անձը կտա կեղծ ցուցմունք, ապա նրա առարկում առկա կլինի քրեական օրենսգրքի 334-րդ հոդվածի վկայի կամ տուժողի կողմից ցուցմունք տալու հանցակազմը։ Եթե հայտարարություն տվող անձը հաղորդում կտա եւ իր նշված փաստերը քննությամբ չեն հաստատվի, ապա նրա առարկում առկա կլինի քրեական օրենսգրքի 333-րդ հոդվածը՝ ցուցմատնության հանցակազմը։ Եթե հայտարարություն տվող անձի ասած տվյալները կհամապատասխանեն իրականության, ապա տրամաբանորեն պատասխանատվության կենթարկվեն նրա կողմից մեղադրվող անձին։ Այլ կերպ ասած, երկու օր է Հայաստանի Հանրապետության պետական իշխանության թևերից երկու ղեկավարները մեղադրվում են հանցանք կատարելու մեջ, բայց իրավապահները լռում են։ Իրավապահների անգործության հետևանքով առաջանում է նախադեպ, որ ցանկացած մարդ, ում ցանկանա, կարող է մեղադրել հանցագործության մեջ եւ մնա անպատիժ կամ անպատիժ մնա հանցագործը։ Այս կարգավիճակն անընդունելի է իրավական պետության համար, այնն էլ այն դեպքում, երբ երկրի վարչապետը բազմիցս հայտարարել է, որ օրենքի առաջ հավասար են բոլորը։ Իր խոսքերը հաստատելու համար հասարակ քաղաքացու պես ներկայացել է եւ դատարան եւ քնչական կոմիտե եւ ՀԿՑ ու ցուցմունք է տվել։ Հայաստանի իրավապահ մարմինների անգործության հետևանքով Հայաստանում ստեղծվել է իրավական անորոշության վիճակ, բոլորը բոլորին մեղադրում են տարբեր հանցանքների մեջ, սակայն մեղադրանքները ոչ հաստատվում են, ոչ էլ հերքվում։ Այնպես որ պարոնայք իրավապահներ, բավական է սեփական վախերը եւ անձեռահասությունը քողարկեք օրինականության շղաշի տակ, սկսեք գործել օրենքով ձեզ տրված լիազորությունների շրջանակում եւ հիշեք, ժողովրդի բարեհոգեբանական անվտանգության ապահովումը նույնպես ձեր պարտականությունն է։ Արտակ Գալստյան։